պատկերացնում եք, Հիսուսի ոտքերի մոտ հիմա մենք հավաքվել ենք, որպեսզի Տիրոջը փառաբանենք, օրհնյալ լինի Տիրոջ անունը։ Բոլորը այսօր երկրպագում են, բոլորը պաշտում են, այսօր մենք էլ միանում ենք այդ բոլորին եւ ասում ենք. «Սիրելի Հիսուս, մենք էլ ենք ուզում մեր սրտերը բացենք քո գահիդ առջեւ եւ քեզ պաշտենք»։ Եկեք մեր ձայները, այդ ոչ թե շուրթերը մեր, հապա մեր սրտի ձայնը թող ասի. «Տեր Հիսուս», որովհետեւ գրված է միտեղ, ասում է. «Ձեր շրթունքները կպաշտեն ինձի, բայց ձեր սրտերը հեռացած է ինձանից»։ Եկեք այսօր մենք սրտով ասենք. «Տեր Հիսուս Քրիստոս»։ Կարող է ես բարձր ձայն ունենամ, աղաղակեմ, բայց իմ ձայնս չլսվի, բայց կարող է ձայն չունենամ ես, սիրտս բացեմ Տիրոջ առաջ, սիրելիներ, նստած լինեմ, ամենավերջում նստած լինեմ, բայց Տիրոջ Սուրբ Հոգին, քանի որ շրջում է, հիմա նայում է մեզի, մեր սրտերն է նայում եւ ասում է. «Բալես, այսօր ես քեզ օրհնելու եմ»։ Ասա. «Տեր Հիսուս, աղաչում եմ քեզի, եկել եմ քեզ հանդիպելու, եկել եմ քեզ մոտիկից ծանոթանալու, եկել եմ քեզ շոշափելու, Տեր Աստված, խնդրում եմ, այսօր հայտնվիր դու ինձի, օրս թող հենց այդ ձև չանցնի, հապա այսօր գտնեմ ես քեզ»։ Օրհնյալ լինի Տիրոջ անունը։ Ինչ հոգսով, ինչ պրոբլեմով, ես չգիտեմ, նայեք, ձեր հոգսերը ես չգիտեմ, ձեր պրոբլեմները ոչ մեկս ոչ մեկինս չգիտի, բայց Սուրբ Հոգին ինքը գիտի ամեն մեկիս հոգսն ու պրոբլեմը։ Համաձայն եք, թե չէ։ Հիմա մեկը կարող ասի. «Է, իմը շատ մեծ է, շատ ծանր է»։ Դու չես եկել ինչ-որ մեկի մոտ, դու եկել ես կենդանի Աստծո մոտ, քույրս ու եղբայրս, քո հավատքը թող դա լինի, որ ես եկել եմ կենդանի Աստծո մոտ, իր ոտքերի մոտ եմ եկել, եւ ես հավատում եմ այն բանը, որ մարդը չի կարա անի, Աստված կարա անի։ Ամեն։ Ու լավ է, որ մարդը չի կարա անի։ Գիտեք, եթե մարդը մի բան որ կարենար աներ, ինքը հույսը կդներ, կասեր, ինչ որ մի տոկոս կասեր, Հովսեփը ոնց ասեց, երբ որ բանտից դուրս էին գալի, երազը տեսավ, չէ, մատռվականին ասեց. «Լսի, որ գնաս փարավոնի մոտ, հիշի իմ արած քո բարությունը, ինչ եմ քեզի արել»։ Իրոք մեծ բան էր արել, մեծ բան էր արել։ Ասեց. «Ինչ կլինի, հիշի»։ Մատռվակն էլ ասեց. «Հա, կհիշեմ, որ ընտես բան ես արել, այս բանը ես ոնց կարամ մոռանամ, կհիշեմ»։ Գնում է փարավոնի մոտ, Աստված մտքից վեկալում է. «Ոնց, քեզի մատռվակը պիտի օգնի, Հովսեփ։ Այսքան տարի ես քո հետ եմ եկել, մատռվակը քեզ պիտի օգնի»։ Եւ իր մտքից ու մոռանում է։ Այդ մեծ բարությունը այդ մատռվակը մոռանում է, փարավոնի ծառան մոռանում է։ 2 տարի մոռանում է, 2 տարի, 2 տարի հետո Աստված ասում է. «Արդեն հիմա ժամանակն է, պիտի հիշվի»։ Քույրս ու եղբայրս, մենք էլ եթե հույսներս ինչքան դնենք ինչ որ մարդու վրա, պիտի մոռացվի, բայց որ հույսներս դնենք Աստծո վրա, Տերը կենդանի է ու Տերը ամեն բան տեսնում է։ Ես կարդալու եմ ուրեմն մի հատ Սաղմոսից փոքր հատված, 31-րդ Սաղմոսն է, 21 խոսքից 24 խոսքը։ Ուղղակի այս խոսքերով Տերը ինձի այցելել է, ես ուզում եմ, որպեսզի այս խոսքերը փոխանցեմ, թող Սուրբ Հոգին ամեն մեկի սրտերում դնի։ Օրհնյալ լինի Տերը, վասն զի իր զարմանալի, զարմանալի ողորմությունը ցուցուց ինձի պարսպավոր քաղաքի մեջ։ Որն է պարսպավոր քաղաքը, այսինքն որ ինքը պարիսպ է, չորս կողմս, չորս կողմս պրոբլեմա, չորս կողմս պրոբլեմա, եւ Աստված դուր չկա вообще, ընդհանրապես դուր չկա դուրս գալու, բայց Աստված հենց այդտեղ է այցելում մարդուն։ Իմ շփոթությանս մեջ ըսի, թե ես քո աշքերդ ընկա։ Սակայն դուն իմ աղոթքիս ձայնը լսեցիր, երբ քեզ աղաղակեցի։ Օրհնյալ լինի Տիրոջ անունը։ Երբ Տերը լսեց, երբ որ շփոթության մեջ է, չէ, եղել է անգամ, եղել է, որ չգիտես ինչ աղոթես, չգիտես ոնց աղոթես։ Ես մի հատ փոքր կարճ վկայություն ընդամենը ասեմ, 90-ական թվականներին ովքեր որ Հայաստանում են եղել, խանութներում հաց չի վաճառվել այդ տարիներին։ Հիշում եք, շրջափակման մեջ են եղել, խանութներում հաց չկար, մենք չէինք կարա գնայինք հաց գնեինք, որովհետև ալուր չէին ստանում, հաց չկար, ուրեմն գնում էինք հացի փուռն էինք մտնում, այնտեղ մի կերպ, եթե մեկը մի հատ հաց էր առնում, ուրախանում էր, Աստծուն փառք էր տալիս ու գալիս էր։ Ուրեմն գնացինք այնտեղ, հերթ ա կանգնած, հացի հերթ։ Ուրեմն ոնց որ ստեղից մինչև այս շոշը, որ ավտոները եթում են, դրանից էլ այն կողմ։ Հերթը սես կանգնած ա։ Ես ու հորաքրոջս տղան ենք, գնացինք, տեսանք այդքան մեծ հերթ ա։ Ուրեմն այնտեղ փռից թխում են ու այդ ձև առնում են հերթով։ Էդի կտևեր մի 3-ից 4 ժամ, որ մենք հերթ կանգնենք, իսկ մենք արդեն առավոտ էր, պետք է աշխատանքի գնանք։ Ուրեմն հորաքրոջս տղային ասեցի՝ կանգնի ստե հերթ, նավսյակի ուղղակի դու կանգնի հերթ, ես գնամ մի հատ տենց պտտվեմ գամ։ Եկա որտեղ պտտվեմ, մեկ էլ գալիս եմ այդ որտեղ որ հաց են թխում, մեկ էլ Սուրբ Հոգին ասեց՝ «Հայր մեր ասա»։ Ասում եմ՝ «Հայր մերը, Տեր Աստված, ինչ կապ ունի, ես ընդամենը հաց եմ ուզում առնեմ»։ Ասեց՝ «Հայր մեր ասա»։ Ու ես ասում եմ «Հայր մերը», ուղղակի ասում եմ «Հայր մեր», ես չգիտեմ ինչի համար եմ ասում, ուղղակի ասում եմ՝ «Ով Հայր մեր, որ երկինքն ես, քո անունը սուրբ լինի, քո թագավորությունը գա, քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա»։ Սենց արագ-արագ ասում եմ, «Մեր ամենօրվա հացը այսօր մեզի տուր», այդ ասածից վրա խանութի աշխատողը, հետաքրքիր է, երկու հատ մեծ սենց հաց հանել, ասում է՝ «Ում հերթն է, եկեք վերցրեք»։ Ոչ մեկ չի վերցնում, ոնց որ բոլորի ականջները փակ ա, ոչ մեկ չի տեսնում։ Հերթը տես կանգնած ա, առանց հերթի ոչ մեկ չի կարա մտնի։ Խանութի աշխատող ասում է՝ «Արագ եմ ասում նորից, ով ա ուզում էս երկու հատ հացը, եկեք վերցրեք»։ Ոչ մեկ չի վերցնում, Աստված իմ, ասում եմ, ինչ ա կատարում։ Ոնց որ այդ կադրը կանգնացրած լինեին։ Ու մի 3-4 անգամ որ ասեց, ասեցի՝ «Ես ուզում եմ, կարամ վերցնեմ»։ Ասեց՝ «Արի վերցրա, բայց մի ժամը հերթը կանգնած ա, քո համար ա հերթը կանգնած»։ Քեզ բան։ Ես վերցնում եմ այդ հացերը ու գալիս եմ, մեկ էլ ժողովուրդ ասում են՝ «Բա մեզ հաց երբ ես տալու, մեզ երբ ես տալու հաց»։ Ու ես գալիս եմ հորաքրոջս տղուն ասում՝ «Գնացինք ստեղից, մեզի հաց տվեցին արդեն»։ Այ տղա, ո՞ր ուզես հացը։ Քույրեր, եղբայրներ, հետաքրքիր է Աստծո գործերը, ես ուղղակի ասում եմ, զարմանում եմ Աստծո գործերի վրա, իրոք զարմանալի Աստծո գործերը, քույր, եղբայրներ։ Ու ինչ ասում հիմա Աստծո խոսքը. «Տերը սիրեցեք, ով անոր բոլոր սուրբեր»։ Մեզ ա դիմում Աստված եւ ինչ ասում. «Սիրի այդ Աստծուն, քույրս ու եղբայրս, ամբողջ սրտով սիրի, ինքը կենդանի Աստված ա, դու ընդամենը սիրի իրան»։ Ասա՝ «Տեր Աստված, ուր գնամ ես, քո մոտից, քո ոտքերի մոտից տեղ չունեմ գնալու»։ Սիրեցեք Տերը, ով անոր բոլոր սուրբեր, վասնզի Տերը հավատացյալները կպահէ։ Ում կպահի Աստված։ Հավատացյալներին։ Ես այսօր այդ հավատացյալն եմ, ես հավատացել եմ, դրա համար եմ եկել այստեղ։ Ու ամբարտավանություն ընողներուն առատապես հատուցում կնե։ Կտրիճ եղեք ու ձեր սիրտը թող զորանա։ Այսօր, եղբայրներ, ես հավատում եմ, խոսք են խոսալու, քույր, եղբայրներ, վերցրա այդ խոսքը քեզի, ասա՝ «Տեր, իմ համար այդ խոսքը»։ Ինչ ասում, կտրիճ եղեք ու ձեր սիրտը թող զորանա, ձեր սիրտը թող զորանա, մի նայ քո վիճակիդ, սիրտը զորացրա, դուք ամենքդ, որ Տիրոջը կհուսաք։ Ամեն։ Հուսացել եմ Տիրոջս։ Հույսս դրել եմ կենդանի Աստծո վրա, չեմ ասում, էս ինչը պիտի օգնի, ես ասում եմ, իմ Աստվածը ինձի պիտի օգնի, իմ կենդանի Աստվածը, որովհետև Աստված կենդանի ա, քույր, եղբայրներ ջան։